Orizonin ժամը 12-ից հողարկումն է, բարև ձեզ. Այսօր Հայաստանի Հանրապետությունում նշվում է անկախության հռչակագրի ընդունման 33-րդ տարեդարձը. 1990 թվականի օգոստոսի 23-ին հայկական ԽՍՀ Գերագույն խորհուրդը ընդունեց անկախության հռչակագիրը, սկիզբ դնելով մի գործընթացի, որի գագաթնակետը 1991 թվականի սեպտեմբերի 21-ի անկախության հանրաքվեն էր. Անկախության մասին հռչակագիրը Հայաստանի Հանրապետության հիմնադիր փաստաթուղթն է եւ Հայաստանի Սահմանադրության հետ միասին նրա հիմնարար երկու փաստաթղթերից մեկը։ Այս Սահմանադրության հետ կազմում է մեկ միասնական ամբողջություն, քանի որ Հայաստանի Սահմանադրությունը խարսխված է անկախության մասին հռչակագրում ամրագրված սկզբունքների եւ նպատակների վրա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղերձով հանդես է եկել Հայաստանի անկախության հռչակագրի 33-րդ տարեդարձի առիթով։ 1990 թվականի օգոստոսի 23-ին հայկական ԽՍՀ Գերագույն խորհուրդն ընդունեց հռչակագիր Հայաստանի անկախության մասին, եւ այսօր նշում ենք այդ իրադարձության 33-րդ տարեդարձը։ Անկախության հռչակագիրը շրջադարձային փաստաթուղթ է, որով հիմք դրվեց մեր այսօրվա պետականությանը։ Այն ընդունվեց 1988 թվականից ծավալվող Ղարաբաղյան շարժման գագաթնակետին, խորհրդային միությունում թևածող տնտեսական, քաղաքական, գաղափարական ճգնաժամի պայմաններում։ 2020 թվականի պատերազմից առաջ ու հատկապես պատերազմից հետո բազմից եմ ընթերցել եւ վերընթերցել հռչակագրի տեքստը, եւ պետք է խոստովանեմ, իդ պատերազմյան ընթերցումներս որոշակիորեն տարբերվել են նախապատերազմյան ընթերցումներից։ Հրճակագրի տեքստի քննական վերլուծությունն ի ցույց է դնում, որ մենք ի վերջո ընտրել ենք այնպիսի խոսույթ եւ բովանդակություն, որի հիմքում դրված է մեզ խորհրդային միություն մաս դարձրած բանաձևը։ Խոսքը տարածաշրջանային միջավայրի հետ կոնֆրոնտացիոն խոսույթի մասին է, որը մեզ անընդհատ կոնֆլիկտների մեջ էր պահելու մեր հարևանների հետ։ Անկախության հրճակագրով մենք հրճակեցինք խորհրդային միությունից հեռանալու ուղեգիծը, բայց եւ փակեցինք խորհրդային միությունից հեռանալու մեր բոլոր ճանապարհները։ Ասել է, թե 20-րդ դարավերջին ընդունված անկախության հրճակագրով որդեգրեցինք մի բանաձև, որը 20-րդ դարասկզբին մեզ արդեն իսկ բերել էր անկախության կորստի։ Հիմա մենք չգիտենք, վստահաբար չենք կարող ասել, թե ինչպիսին կլինեին եւ ինչի կհանգեցնեին մյուս ճանապարհները, բայց արդեն իսկ անցած ճանապարհը վերլուծելն ու հասկանալը մեր պատմական պարտքն է։ 2018 թվականին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը ստանձնելուց առաջ եւ դրանից հետո Հայաստանի անկախության հռչակագրին վերաբերվել եմ ինչպես աստվածաշնչյան ուղերձի։ Միջդեռ հռչակագիրը որքան էլ հիմնարար փաստաթուղթ է, կարիք ուներ եւ կարիք ունի խորը քննության, որովհետեւ այնուամենայնիվ քաղաքական փաստաթուղթ է սրանից բխող բոլոր հետևություններով։ Եվ հիմա անկախության հռչակագրի 33-րդ տարեդարձի օրն ուզում եմ ընդգծել, որ մեր կառավարության որդեգրած խաղաղության օրակարգը անկախության օրակարգն է, որովհետև եթե ունենանք խաղաղություն, կունենանք անկախություն։ Քանի դեռ չունենք խաղաղություն, ԽՍՀՄ ուրվականը թևածելու է մեր երկնքում, մեր տարածաշրջանի երկնքում։ Ես ընտրում եմ անկախությունը, ինքնիշխանությունը, ժողովրդավարությունը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրում է անկախությունը, ինքնիշխանությունը, ժողովրդավարությունը, փառք նահատակներին եւ գեցե Հայաստանի Հանրապետությունը։ Անկախության հռչակագրի ընդունման օրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձներ են հղել նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ գիշերը ժամը 1:05-ից 2:00-ն ընկած հատվածում Ադրբեջանի զինված ուժերը կրակ են բացել վերին շորժայի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Չեխիայի արտաքին գործերի նախարար Յան Լիպավսկիի հետ։ Ներկայացնելով Լեռնային Ղարաբաղում ահագնացող հումանիտար ճգնաժամը, Արարատ Միրզոյանը շեշտել է, որ շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղ չի մատակարարվում նույնիսկ սնունդ եւ առաջին անհրաժեշտության դեղորայք, իսկ իրավիճակը շատ մոտ է իրական հումանիտար աղետի։ Արարատ Միրզոյանը շեշտել է, որ Ադրբեջանի գործելաոճը շարունակվում է ի հեճուկս միջազգային գործընկերների, կառույցների, հասցեական ուղերձերին, արդարադատության միջազգային դատարանի երկու որոշումների ներկայիս իրավիճակում հրատապ համարելով Լաչինի միջանցքի վերաբացման ուղղությամբ հստակ քայլերի իրականացումը։ Ընդգծվել է Եվրամիության եւ Իրանթան պետությունների կողմից խնդրին հետևողական անդրադարձի եւ հասցեագրման կարեւորությունը։ Իր հերթին Չեխիայի արտաքին գործերի նախարար Յան Լիպավսկին կարեւորել է ներգրավված կողմերի միջև երկխոսության անհրաժեշտությունը եւ ընդգծել, որ անվտանգությունը եւ տեղաշարժի ազատությունը պետք է երաշխավորված լինեն։
Նոր խորհրդակցություններ են սպասվում Բրյուսելում, Երևանում եւ Բաքվում, այդ մասին երեք հայտարարել է Երևանում գտնվող Բելգիայի արտաքին գործերի նախարար Հաջա Լահբիբը, անդրադառնալով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող բանակցություններին։ Նրա խոսքով բոլորը հույս ունեն պատմական շրջադարձի հասնել։ Այս մասին ասել է Բելգիայի արտաքին գործերի նախարարը։ Հաջա Լահբիբը վաղ առավոտյան ծիծեռնակաբերդում էր Հայաստանի իր գործընկերոջ ուղեկցությամբ։ Հենց այստեղից էլ մեկնարկեց նրա պաշտոնական այցը մեր երկիր։ Ծաղկեփ սակ հայոց ցեղասպանության հուշահամալիրի մոտ, ապա Բելգիայի արտաքին գործերի նախարարը ծաղիկներ է խոնարում զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ։ Սաներոր դարասկզբի այս ողբերգության պատմությանը նրա ծանոթացնում են նաև հայոց ցեղասպանության թանգարանում։ Հաջա Լահբիբն առաջին անգամ է Հայաստանում։ Օրեր առաջ Արարատ Միրզոյանի հետ հեռախոսազրույցում շոշափված ու երկող մորակարքի թեմաներին հիմա արտաքին գերատեսչությունների ղեկավարները նախ առանձնազրույցում, ապա նաև ընդլայնված կազմով հանդիպմանն են անդրադառնում։ Փակ դռների հետևում ընթացած հանդիպումները նախարարները ամփոփում են արդեն լրագրողների հետ հանդիպմանը։ Հաջա Լահբիբը այստեղ է Հայաստանի Հանրապետության ու Արցախի համար բարդ ժամանակահատվածում։ Երբ Ադրբեջանի քայլերի պատճառով աճում է լարվածությունը տարածաշրջանում, փակ է մնում Լաչինի միջանցքը, ուստի այս հարցերը քննարկումների առանցքում են։ Մենք շարունակաբար ահազանգում ենք, որ Ադրբեջանի գործողությունների հիմքում դրված է Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումների ենթարկելու բացահայտ քաղաքականությունը։ Գործընկերոջս հետ քննարկումներին ընդգրծել եմ նաև, որ վերջին օրերին Ադրբեջանը պարբերաբար խախտում է զինադադարը Լեռնային Ղարաբաղում, ինչպես նաև թիրախավորում Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանին հայկական դիրքերը։ Ինչպես գիտենք, այս մասին հայտնել է նաև Հայաստանում Եվրոպական Միության մշտադիտարկման առաքելությունը։ Բազմիցս նշել ենք, որ Ադրբեջանը շարունակաբար խախտում է նոյեմբերի 9-ի հայտարարության գրեթե բոլոր դրույթները, և բացառություն չի կազմել նաև այնպիսի հումանիտար հանձնարարության կյանքի կոչումը, ինչպիսին է հայ ռազմագերիների և պահվող քաղաքացիական անձանց վերադարձնելը, ինչպիսին է նաև անհայտ կորած համարվողների ճակատագրերի պարզաբանումը։ Եվ այսօր արդեն Ադրբեջանը փաստացի պատանդառության մեջ է պահում Լեռնային Ղարաբաղի ողջ 120,000 բնակչությանը։ Կարծում ենք, որ այս գործելավոճով Ադրբեջանը մարտահրավեր է նետում տարածաշրջանում իրական կայունության և խաղաղության վերահաստատման ուղված միջազգային հանրության, բայց և առաջին հերթին Հայաստանի Հանրապետության ջանքերին։ Լաչինի միջանցքով տեղափոխման սահմանափակումները լուրջ հետևանքներ են ունենում և սովամահության սպառնալիք են առաջացնում։ Լեռնային Ղարաբաղի բնակիչների կյանքը վտանգի մեջ է գտնվում, և դա անընդունելի է։ Ադրբեջանի պարտավորությունն է ապահովել Լեռնային Ղարաբաղի բնակիչների անվտանգությունը և Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը։ Բելգիան և Եվրամիությունը կշարունակեն դիվանագիտական շփումներում գործել այս ուղությամբ։ Բելգիայի արտաքին գործերի նախարարը մտահոգություն հայտնելով լարվածության կապակցությամբ հայտարարել է, թե հակամարտությունից դուրս գալու միակ ճանապարհը բանակցությունների և կոմպրոմիսի ճանապարհն է։ Նա անդրադարձել է Բրյուսելի միջնորդությամբ կազմակերպված Հայաստան-Ադրբեջան հանդիպումներին և այսպիսի արտահայտություն արել։ Երկու երկրների ղեկավարները հաստատել են երկու երկրների սուվերենությունն ու տարածքային ամբողջականությունը, և ես ողջունում եմ ձեր վարչապետի համարձակ հայտարարությունները, որոնք խաղաղության ուղին են բռնել։ Այս հարգանքը պետք է այժմ տեղում հարկվի։ Յուրաքանչյուր պետության պարտավորությունն է իր բնակչության իրավունքը պահպանել։ Հայ բնակչության իրավունքն ու անվտանգությունը պետք է պահպանվի, և ես ադրբեջանցի իմ գործընկերոջը կհիշեցնեմ այս մասին։ Ակնկալում ենք, որ մեր միջազգային գործընկերները քաղաքական կամք կդրսևորեն ձեռնարկելու գործուն քայլեր Ադրբեջանի ապակառուցողական հակամարտկային ռազմատենչ գործելավոճը փոխելու ուղղությամբ։ Ավելորդ չեմ համարում ևս մեկ անգամ վերահաստատել Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը, նպատակը, ցանկությունը բանակցությունների միջոցով հասնել մեր տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատմանը։ Մեր դիրքորոշումը նույնն է, թե Երևանում, թե Բաքվում։ Մեզ համար ամենակարևորն այս փակուղուց դուրս գալն է, որպեսզի հումանիտար իրավիճակը բարելավվի և Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության կյանքի պայմանները բարելավեն։ Դա հրադադարի համաձայնության մաս է կազմում, և մենք Հայաստանին ու Ադրբեջանին կոչ ենք անում վերադառնալ բանակցություններին, լինի դա Վաշինգտոնում, թե որևէ այլ երկրում։ Մենք ողջունել ենք Հայաստանի վարչապետի համաձայնությունը, որը հրապարակավ ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, և կոչ ենք անում Ադրբեջանի իշխանություններին նույնն անել։ Բելգիայի արտաքին գործերի նախարարը խոսել է սպասվելիք նոր խորհրդակցությունների մասին։
Նոր խորհրդակցությունները պետք է տեղի ունենան Բրյուսելում, ինչպես նաև Երևանում և Բաքվում։ Եվ մենք հուսով ենք, որ դրանք պատմական շրջադարձի կհասցնեն։ Եվ դրան հասնելու համար կարող եք ձեր հույսը դնել Եվրամիության վրա։ Պատասխանելով այն հարցին, թե խաղաղության պայմանագրի շուրջ ընթացող բանակցություններում որ կողմի միջնորդությունն է առավել արդյունավետ Հայաստանի համար, Հայաստանի արտաքին գործերի նախարարը այսպես է պատասխանել. Իրականում Հայաստանը շահագրգռված է որևէ անաչառ օբյեկտիվ չեզոք միջնորդությամբ, և մենք բարձր ենք գնահատում բոլոր ջանքերը, որոնք այս նպատակներով, այս մղումներից ելնելով արվում են։ Մեզ համար էական է, որ բոլոր հարթակներում, այդպես տարբերություն չդնելով հարթակների միջև, մեզ համար էական է, որ հարթակներում ձեռքբերված պայմանավորվածությունները աշխատեն և կյանքի կոչվեն։ Ցավոք սրտի մենք մի քանի անգամ արդեն ականատես ենք եղել մի իրավիճակի և մասնակցել ենք մի իրավիճակի, երբ հանդիպման ընթացքում պայմանավորվածություն է ձեռքբերվում, հետո իրականության մեջ գետնի վրա մենք այդ պայմանավորվածությունը չենք տեսնում։ Օրինակ, մինչ այժմ մենք չենք լսել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ Ադրբեջանի ղեկավարության հրապարակային խոսքերը, մինչդեռ այդպիսի խոսքեր լսել ենք փակ հանդիպումների ընթացքում։ Այս հանգամանքը մտահոգիչ է Հայաստանի համար, քանի որ խոսում է Ադրբեջանի տարածքային հավակնությունների մասին։ Կարող է վկայել այն մասին, որ Ադրբեջանը տարածքային հավակնություններ ունի Հայաստանի Հանրապետությունից։ Եվ երկրորդը, ոչ միայն չեն պահվում պայմանավորվածությունները, այլև մենք ճիշտ հակառակ գործընթացների ենք ականատես լինում, մասնավորապես մինչ մենք խոսում ենք այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրումը պետք է լինի կարգավորման մաս, և առանց դրա իրատեսական չի ակնկալել երկարատև և կայուն խաղաղություն Հարավային Կովկասում, իրականության մեջ մենք տեսնում ենք Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման միջոցով մի ամբողջ տարածաշրջանի, մի ամբողջ ժողովրդի պաշարում, սովամահության դրդում անհրաժեշտ դեղորայքից զրկել և այլն, և այլն։ Հարթակների միջև չենք դնում տարբերությունը, այլ մեթոդների, և կարևորում ենք պայմանավորվածությունների կյանքի կոչումը և կառուցողական և բարի կամքով բանակցություններին մասնակցելը։ Մենք մեր միջազգային գործընկերներից և բոլոր հարթակներից և բոլոր միջնորդներից ակնկալում ենք, որ միջնորդները պետք է հոգ տանեն այն մասին, որ իրենց միջնորդությամբ ձեռքբերված պայմանավորվածությունները կյանքի կոչվեն։ Տարածաշրջանին և երկուստեք հարաբերություններին վերաբերող հարցերի օրակարգը նաև Բելգիայի արտաքին գործերի նախարարի այլ հանդիպումների առանցքում է։ Ըստ նախարարի, բելգիական մի շարք ընկերություններ հայկական ընկերությունների հետ համագործակցության ցանկություն ունեն, իսկ թե ընդհանրապես ինչ կարևորություն են տալիս Բելգիայում Հայաստանի հետ հարաբերություններին, կարող է վկայել Հայաստանում առաջիկայում Բելգիայի դեսպանություն բացելու բելգիական կառավարության որոշումը։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Հնդկաստանի վարչապետ Նարենդա Մոդին պատրաստվում է պաշտոնական այցով մեկնել Աթենք։ Ադրբեջանական մամուլը այդ այցը դիտարկում է որպես Հնդկաստան, Հունաստան, Հայաստան ձևավորվող քաղաքական դաշինքի դրսևորում։ Թեմայի շուրջ գործընկերս Վահագն Հակոբյանը զրուցել է Արտյոմ Երկանյանի հետ, ներկայացնենք զրույցը, այն հասանելի է նաև մեր կայքում։ Արդյոմ, ինչով է պայմանավորված վերջին շրջանում Հնդկաստանի և Հունաստանի միջև հարաբերությունների ջերմացումը։ Պաշտոնական հաղորդագրություններում նշվում է, որ այսի նպատակն է զարգացնել Աթենքի և Նյու Դելիի միջև ռազմավարական համագործակցությունը, այդ թվում նաև ռազմական ոլորտում։ Նշեմ, որ վերջին անգամ Հնդկաստանի վարչապետը Աթենք է այցելել 83 թվականին, դա ինձ իրագանձին էր, այդ վերջին տասնամյակներում, այսինքն առանձնապես ակտիվ չէին եղել հարաբերությունները։ Այժմ վերջին 2-3 տարվա ընթացքում շատ ակտիվ տեմպերով զարգանում են, այդ թվում նաև ռազմական ոլորտում, և պարզ է, որ պատճառը Պակիստանի և Թուրքիայի հանդեպ այդ երկու երկրների նույն այդ ընդհանուր մոտեցումն է։ Քաղաքականությունում ևս ակտուալ է «Իմ թշնամու բարեկամի թշնամին իմ բարեկամն է» սկզբունքը։ Կարծում եմ, այստեղ ևս նույն սկզբունքն է չափազանց կարևոր դեր խաղում։ Պակիստանը, որը Թուրքիայի և Ադրբեջանի կարևորագույն դաշնակիցն է,
Kashmiri Hartsum, Hindkastani, Tiv Mek Hakara Kortne. Da e pachara vor Hindkastana activoren zargat nume i Haraberuțiunere, Azerbejdjani, Ev Turkiai, Hakara Kort petuțiunneriet. Aiz depcum arăcin hertin Hayastani, Ev Hetagayum Naev Unastani Het. New Delhi եւ Աթենքի միջև հարաբերությունները իսկապես վերջին 1 տարվա ընթացքում ավելակտիվ են զարգանում, մինչ այդ 2020 թվականին ռազմական ոլորտում համագործակցության հիմքը դրվեց, երբ ստորագրվեց համապատասխան պայմանագիրը եւ դրան հետեւեցին արդեն գործնական քայլեր։ Եվ կարծում եմ այս այցը չափազանց կարևոր ազդակ է, որը New Delhi-ն ուղում է Անկարային։ Արդյոք իսկ որքանով է տեղին խոսել Հունաստան, Հնդկաստան, Հայաստան ձևավորվող դաշինքի մասին։ Հնդկաստանում հրատարակվող անգլիալեզու Financial Express թերթը գրում է, որ Հնդկաստանը մտադրություններ ունի նոր ուժային կենտրոն հիմնելու, որը կմիավորի Հնդկաստանը, Հունաստանը եւ Հայաստանը, եւ որ դա պետք է լինի New Delhi պատասխանը Թուրքիա, Պակիստան, Ադրբեջան այդ գործող քաղաքական դաշինքին։ Մեջբերեմ այդ հնդկական թերթի հրապարակումից մի հատված. Հնդկաստանի հարաբերությունները Հայաստանի ու Հունաստանի հետ կարևոր դեր են խաղում եւ այն չափազանց մեծ ազդեցություն կունենա տարածաշրջանում աշխարհաքաղաքական զարգացումների վրա։ Ադրբեջանական հակին ազգ պարբերականը նույնպես գրում է, որ այս այցը վկայում է այն մասին, որ ձևավորվում է նոր երրակողմ համագործակցություն՝ Հնդկաստան, Հունաստան, Հայաստան, եւ պարբերականը կոչ է անում ջանքեր գործադրել այդ ձևավորվող դաշնակցային այդ միավորմանը խանգարելու համար։ Ասեմ, որ Հայաստանը առանձին Հնդկաստանի, առանձին Հունաստանի հետ ակտիվ զարգացնում է իր հարաբերությունները, այդ թվում նաև ռազմական ոլորտում։ Հունաստանը օգնում է մեզ մեր զինվորական մասնագետների վերապատրաստման հարցում, իսկ Հնդկաստանը վերջին 1.5 տարվա ընթացքում դարձել է Հայաստանի թիվ 1 գործընկերը սպառազինության մատակարարման հարցում, հա, անցած տարի կնքվեց մեծ պայմանագիր, որի շրջանակներում արդեն Հայաստան են հասնում որոշ տեղեկությունների համաձայն հնդկական արտադրության կարևոր ռազմական տեխնիկան։ Ինչ քայլեր կարող են ձեռնարկվել Հնդկաստան, Հունաստան, Հայաստան երրակողմ համագործակցության շրջանակներում։ Երրակողմ համագործակցության ձևաչափի համագործակցության փորձ Հայաստանը ունի, օրինակ հարևան Իրանի եւ Հունաստանի հետ։ Առանձին ունի, այսպես, Հնդկաստան, Իրան, Հայաստան նոր ձևավորված, այդպիսի ձևավորված ձևաչափկա, որը ապրիլին մեկնարկեց։ Կա առանձին Հայաստան, Հունաստան, Կիպրոս։ Չի բացառվում, որ այս ձևաչափերը կարող են միավորվել եւ այսպիսով ընդլայնվել Հնդկաստանի շնորհիվ։ Իդեպ դրա ազդեցության եւ նշանակության մասին խոսում են նաեւ Հունաստանում։ Օրինակ, Greek City Times պարբերականի Հունաստանի բյուրոյի գլխավոր խմբագիր հույն լրագրող Փոլ Անտոնոպոլիսը կոչ է անում հենց այդպիսի ձևաչափով հարաբերությունները զարգացնել։ Եվ դա կարող է նաև ռազմական ոլորտում իր դրսևորումները ունենալ։ Ընդամենը մի քանի շաբաթ առաջ Հունաստանը ու Հնդկաստանը մեծ ռազմական զորավարժություններ կազմակերպեցին միջերկրական ծովում։ Հաշված օրերից Իրանը ու Հնդկաստանը Պարսից ծոցում ռազմական այդ զորավարժություններ են իրականացնելու։ Չի բացառվում, որ հետագայում հնարավոր կլինի նաև Հայաստան, Հունաստան, Իրան, Հնդկաստան համատեղ այդպիսի զորավարժությունների անցկացումը, եւ շատ տրամաբանական կլինի, եթե այս ձևավորվող համագործակցության արդյունքը լինի հենց դա։ Շնորհակալություն, արդյոք։ Այսքան այժմ կհանդիպենք ժամը 15-ին։